Հարգելի սիրելի իմ գործընկերներ, իմ կուսակից ընկերներ, շնորհակալ եմ վստահության համար։ Դուք գիտեք, ընդհանրապես միշտ իմ ելույթներում ես ելել եմ անկեղծ, ինչ որ մտածել եմ, այն էլ ասել եմ, չէ՞ էլ այնպես, ասեմ ուրիշ բան, բայց մտածեմ ուրիշ բան։ Եվ այսօր ես ունեմ մի քանի բան ձեզ ասելու, որ անպայման դու դա կիմանաք եւ դա փոխանցեք մեր ժողովրդին։ Իհարկե շատ հուզված եմ այդ անվերապահ վստահությունը եւ իմ թիմի եւ ժողովրդի, որ դրան հասել ենք մենք մեր կատարած գործով։ Պարզ է, մեր լրատվական ծառայությունները միշտ ցանկացել են խառնել, տեսեք, պայմանավորված է, տեսեք այսպես, ես ուզում եմ ասել, որ ամենակարևորը տեսակ 15 թվականին ինչ կատարվեց, որ ոչ մի պայմանավորություն չկա, Ծառուկյան Գագիկը, եթե քայլ է կատարել, ոչ պաշտոնի համար, ոչ դիրքի, ոչ ունեցվածքի, Աստծո կամոք, ամեն ինչի ասել ենք, մարդը պետք է ազնիվ լինի, արդար լինի, մարդկանց վերևից չնայի, պետք է բարի լինի, կամեցող լինի, գնատող լինի, հավատարիմ լինի, եւ դա շնորհիվ Աստված իրեն տալիս է, այո, փակ դռները բացում է, ջորը կանաչացնում է, եւ ես երբեք ու երբեք չեմ ցանկացել, որց է մի ինչ որ սուտ խոստումի համար, որց է պաշտոնի արժանանալ։ Եվ այսօր չեմ նախապատրաստվել, որ ինչ որ այսօր ինձ ներկայացնեն նյութեր, որ ես նայեմ ինչը ոնց որը փոխեմ, այլ անմիջապես տեսնելով ձեզ ու ինչ որ մենք կարող ենք անել, ինչ որ ես ասում եմ, թող մեր հարգարժան լրագրողները դա լիարժեք գրանցեն, պահեն, պահպանեն եւ հաճախակի կարող են ես լրատվական ծառայություններով ցույց տամ։ Իհարկե դուք տեսնում եք, որ ասելով դեն անգամ Ծառուկյանը չգնաց, հիմա տեսնեն գնալու է թե չէ։ Սիրելի լրագրողներ, այդ ասողները չար մարդիկ են։ Ծառուկյանը չէր կարող իր ազգին, իր ժողովրդին տանել առնայողության։ Պարզ անվերապահ վստահությունը կար, դժվար էր, ծանր էր, ժողովուրդը ճարահատված է, կարիքի մեջ է, պրոբլեմ ու խնդիր, հարկեր ու վարկեր, աշխատավարձ, որը ծախսերը մեջ, չի կարողանում իր խնդիրը պահել, իր հոգսը հոգալ, իր ծնողին պահել, երեխային կերակրել, տան վարձը վճարել, բանկի տոկոսը վճարել, այլ հակառակը մարդկանց պետք է ձեռ մեկնել, աշխատող ուժին չի կարելի նեղացնել։ Մարդ աշխատմանը պայման ունարություն պետք է ստեղծես, մարդ աշխատի բարեգործությամբ երկիր չես կարող պահել, ժողովրդին չես կարող դա սպասող, որ բարեգործության է սպասում, այլ հակառակը, պայման ունարություն պետք է ստեղծես, արժանապատիվ, մարդը աշխատի, ստեղծի, ծախսի, այլի, եւ ինքը իր բարեկեցիկ կյանքի համար։ Եվ ասելով Ծառուկյանը կգնա, կարող է էլի չգնա։ Ես նոր եմ ասում, դրանք չար մարդիկ են։ Ես ամեն ինչ իմ վրա վերցնելով եւ իմ ժողովրդին չէի կարող տանել հեղափոխության։ Դա առնայողություն էր, եւ չեմ իմ թիմին էլ չեմ վնասել, ես սա իմ վրա վերցնելով համապատասխան եւ երկու երկրների անվտանգությունը ապահովելու համար, ցնցման դեպքում, գիտեք, որ մեր թշնամին քայլ կարող է կատարել, եւ բոլորի մեղավորը լիներ Ծառուկյանը։ Ծառուկյանի փոխարենով լիներ այդ քայլից հետ չէր կանգնի, որտեւ ամբողջ ազգի անվերապահ վստահություն հավատքը Ծառուկյանի կողքին էր, բոլորն էր պատրաստ էին փոքրու մեծ դուրս գալու, բայց դա անհայություն էր, դա լուծում չէր, Ծառուկյանը չէր կարող ներել, եւ բոլորի ձեռք սպայելով եւ իմ թիմին եւ իմ ժողովրդին, որը ես մենակ մնալով միայն վերցել եմ իմ վրա, բայց ես երբեք ու երբեք իմ ժողովրդին չեմ մոռացել, իմ ժողովրդի կողքին եմ եղել, ավելի շատ եմ արել եւ համապատասխան իմ գործունեությունը, ինչով որ ես զբաղվել եմ, իմ պետության պատիվը բարձր պահելով, իմ հայ ժողովրդի պատիվը բարձր պահելով ամբողջ աշխարհին ցույց եմ տվել։